Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ խոսել վերջին ժամանակներում ստացած այսպես զգացողություններից և ուզում եմ հարցնել, որքան կարելի է մերժել Սերժին, երբ 2018 թվականից ամբողջ ազգը ելավ և մերժեց, ու 2021 թվականն է, հլը մերժում ենք, լավ որքան պետք է չհասկանանք, որ այլևս մերժելուց հետո գոյություն ունի իշխանություն։ Հիմա հնարավորություն է ստեղծվել և ես կողքից եմ նայում։ Երկրում կան դիմություն և էլի ընդիմություն, իշխանություն գոյություն չունի, մեկը մեկին են մերժում։ Լավ ուզում եմ հասկանալ, այն, որ ընդիմությունը քննադատում է, դա նորմալ է, բնականոն է։ Այն, որ իշխանությունն է անընդհատ քննադատում, դա չեմ հասկանում, անկեղ չեմ հասկանում, որովհետև այնքան էներգիա, որը դրվում է անընդհատ քննադատության վրա, պետք է լիներ աշխատանք և գործ։ Եվ վստահեցնում եմ, եթե այդքան էներգիան ներդրվեր միայն գործ անելու համար, ապա ընդիմության քննադատությունն էլ կփոքրանար։ Պատկերացրեք, բացի ընդիմությունից և իշխանությունից գոյություն ունեն մարդկանց խմբեր, որ ոչ են կողմի վրա են, ոչ են։ Իսկ ինչ են, իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ չեն և պետք է նստեն ամեն օր, նայն թե ինչպես են ամեն մեկը իրար ինչ ասես ասում, ու ակնկալեն, թե վերջապես պետք է ողջախոհություն լինի այս երկրում։ Իսկ այդ ողջախոհության քայլերը առաջին հերթին պետք է անի հենց իշխանությունը, համախմբելով մարդկանց, ողջախոհության կոչեր հնչեցնելով, չպառակտելով, ինչ ենք տեսնում այսօր, մեր ազգը պառակտված է, մարդիկ իրար ատում են, ընտանիքներ են բաժանվում, ընտանիքի մի մասը Բաղրամյան պողոտայում է, մյուսը Հանրապետության հրապարակում։ Անկեղծ ես կողքից հիմա նայելով, ազնվությամբ ցավ եմ ապրում։ Եվ որպես գործընկեր, և որպես հայ մարդ, ուղղակի խնդրանքս է, բերեք համախմբենք բոլորին իրար։ Համախմբենք, և ես ինքս պատրաստ եմ ամեն հարցում աջակից լինելու, որովհետև մենք այլևս ազգակործանման ճանապարհն ենք բռնել։ Միգուցե իներցիոն կերպով մենք գնում ենք ու չենք սա գիտակցում, մի պա դուրս եկեք ու կողքից նայեք, պարտադիր չէ խմբակցությունից, այ զուտ հայացքով, մենք այլևս խնդրի առաջ ենք կանգնել, իսկ այդ խնդրի միակ լուծումը պետք է լինի իշխանության կողմից համախմբման քայլեր կատարելով և անընդհատ աջուձախ դավաճաններ չփնտրելով, դավաճաններ կան, խնդիր չի, իսկ ուր է օրենքը, 3 տարի սպասում եմ օրենքին, դավաճաններ կան, խնդիր չի, իսկ ուր է իր համապատասխան պատիժը, չկա այդ պատիժը, եթե չենք կարող, ապա խնդրում եմ անընդհատ չասենք վերջ թավիշին, խնդրում եմ անկարողությունը թավիշ չհամարել, շնորհակալություն։